Իրեությամբ նկարիչ քանդակագործ է։ Զգացմունքային արարած անսահման երևակայությամբ։ Նրա ստեղծագործությունների խորհրդավոր ու բազմաշերտ աշխարհը հարուստ է անսպասելի հանդիպումներով։ Ենթատեքստը զարմացնում է, գույները լիցք են հաղորդում։ Սահմանները վերանում են ժամանակի ու տարածության մեջ։ Ինքնատիպ անհատականություն չընդօրինակող մտածողությամբ։ Ռաֆի, յուրաքանչյուր ստեղծագործության մեջ սեր կա, սեր կա և պատմություն։ Յուրաքանչյուր քո քանդակի մեջ պատերազմի, մեր կրած ցավերի, մեր կորուստի մասին է, սակայն այդ ամենի մեջ կա հույս, կա հավատ և կա լուսավոր ապագա։ Դե հիմա աշխատանքը, որ կատարվում, ասենք, անսպասելի է, չես որոշում, որ պետք ասենք ինչ արվի, թե հույսը հավատ է, արդեն կյանքի պայմաններից է գալի, բայց աշխատանք, որ պետք է վերջագետի հասցրի, որ դու բավարարված զգաս, առաջին, ասենք, տպավորությունը ինչի համար ես անում այդ աշխատանքը, ինչի համար սկսեցիր, համոզեց քեզ, թե չհամոզեց, հասունացավ են վիճակը, տրամադրություն են զգացմունքը, ինչ-որ զգացել են, այդ ամենակարևորը, ուհետի շատ առողջ եմ զգում են դեպքում, երբ որ կոնկրետ քո ժամանակին է կատարվում, ու այդ վիճակը փորձում ես վերարտադրես, այս ամբողջ խնդիրը, ժամանակն ես փորձում վերարտադրես։ Գույնի ֆորմայի վերածես։ Ես ձեզ եմ պատկերացրել։ Ընթացքում ես քան տարիների, ասենք, աշխատանքի բերումը ինձ է դա ներկայացնում, որ յուրաքանչյուր պատմությունն էր, որ մենք նայենք անցյալը, բոլոր դեպքերում ժամանակն են ներկայացրել, իր ժամանակը, իր ձևի մեջ, իր ապրելակերպի, իր զգացմունքի, իր դժվարության, իր քաղցրության, իր ասենք այդ համը, հոտը, սա ամեն ինչը պետք է զգացվի աշխատանքում ժամանակի մեջ, այդ ժամանակ որոշումն էլ ես չեմ կայացնում, այլ աշխատանքը արդեն ցույց է տալի, եթե անցել ենք այս տարիները, թե ուսումնասիրելով, թե բան, արդեն ներսումը նստված կա, պետք է արհեստականացվի այդ ամեն ինչը, բայց այդ նստվածքը անկախ քեզանից դուրս է գալու, եթե դու ասենք ոնց որ մի ճանապարհ ես բռնում ու երկարատև այդ ճանապարհը գնում ես, ինքնս ինքյան արդեն հասունանում է այդ ամեն ինչը։ Ոգեշնչվում ես յուրաքանչյուր քո ապրած վայրկյանով։ Այո, ընդհանուր կասեի, որ բոլորի մեջ կա ևս գա իմ չափանիշներով, իմ իմացած ըստ իմ էքսպերիենսով, սենց ասեմ, տված այն ինչ-որ պետք է լինի, ասենք այդ զգացել եմ, չեմ փորձի ասենք ինչ-որ բան գեղեցկացնեմ, ինչ-որ տրամադրություն ստեղծեմ, կամ ինչ-որ էֆեկտներով փորձեմ զարմացնեմ, կամ ոչ, համապատասխանում է իրականությանը, թե չի համապատասխանում, վերջ, եթե ինչ-որ բան պետք է գեղեցկացվի, դա մաքրվում է կամ վերանում է, ինչն է իրականությանը համապատասխան, բնական իրավիճակը, որ դեպքում ես դու բավարարված ես, ասենք այսքան տարիներում աշխատել եմ, բայց այս վերջի շրջանի աշխատանքները, արդեն զգացի, որ ինձ բավարարում է թե իր ազատ մտածելաձևը, թե խորությունը, թե տարածությունը և թե նկարը… Բազմաշերտությունը… Այո, շերտերի, այո, այդ շերտերն է, որ բավարարվածություն են տվել ինձ, թե քանդակներում, թե նկարներում, ոչ մի տարբերություն, նույնը, նույն տրամադրությունը կա, բայց ժամանակաշրջան ասելով, ասենք, այս 3-4 տարվա մեջ, 5 տարվա մեջ, կարող եմ ասեմ, 4-5 տարվա մեջ, ասենք ես Հայաստանի ուստեի կապը, ունեցել եմ, երևի շահավելի շատ Հայաստանում եմ էլի կամ ստեղ, մի տարի հակառակը, բայց այդ տրամադրությունը, որ ասենք Հայաստանում եմ էլի, ամբողջությամբ ընդեի տրամադրությունն է, ընդեի իրավիճակն է, որտեղ երկար եմ մնացի, ասենք 2 ամիս, 3 ամիս, սենց ամիսներով եմ մնացի։ Եվ ստեղծագործել։ Այո, ընդեի հիմա պատրաստում ենք ցուցահանդեսին, ասենք սեպտեմբերին լինելու է, այդ ամբողջ աշխատանքները ընդեի է կատարված, կատարվել է մոտ 100 աշխատանք, կատարվել 100-ից ավել ու քանդակներ արվել, հիմա ասենք այդ տեղի աշխատանքն եմ ներկայացնում, տեղի իրավիճակից ելնելով, որտեղ ճիշտ ժամանակներ, կարծես չգիտեմ ինչի համար, ստեղծվեց մի պայմաններ, որը ես բավարարված զգացի, որ թեմատիկ անելիք կա, ասելիք կա, իրավիճակ կա, այո, բնական է։ Եվ ոգեշնչվեցի, եվ սկսեցի ստեղծագործել։
Դու խոսում ես Հայաստանում այդ գործերը ցուցադրելու մասին, բայց այստեղ այստեղ նաև Միացյալ Նահանգներում ունեցած ապրումներն են։ Այո, ստեղի ապրումները, ասենք, այս շրջանը արդեն վերջի տարվանն է, սրանք, բայց ունեմ, ասենք, նորից, բայց չեմ փորձել ստեղ ապրելով Հայաստան ներկայացնել։ Ես էս եմ ուզում ասեմ, ստեղ էլ եմ ես ապրել, բայց իրավիճակը որ դեպքում է լինում։ Փորձում եմ, ասենք, չկապեմ իրար հետ, փորձում եմ ամեն տեղ իրա ձևի մեջ, ասենք, եթե ես ընդդեմ չեմ, ստեղ եմ ապրում, ստեղ ինչ է կատարվում, ստեղ ինչ եմ զգում, ընդդեմ ինչ եմ զգում, նույն այդ ժամանակաշրջանում, այդ ազդեցությունը լինում է, բնական է, բայց սահմանափակ է ստեղ, որտեղ եթե ստեի, ոչ մի անգամ ստեի տրամադրություն չեմ կարող ընդդեմ ներկայացնեմ, որտեղ ընդդեմ ապրելակերպը լրիվ ուրիշ է, նույնիսկ ասենք արձազրույց այլ արձը տվել են, ասեմ, համեմատություն չեմ ուզում առած լինեմ, չեմ ուզում։ Կարող եմ ընդհատելով ասել, որ թե այստեղ, թե այնտեղ անկեղծ ես։ Բնական է, եթե արդեն տարիները, եթե աշխատում ես գույնի այդ ֆորմայի հետ, փորձում ես այդ ֆորման համապատասխանեցնես քո տրամադրությանը։ Ամենապարզ ձևի մեջ կարող եմ ձեզ ասեմ, որ ֆորման պետք է համապատասխանի քո տրամադրությանը։ Հիմա թե ինչ կստացվի, ինչ կլինի, չգիտեմ, բայց ընթացքը տանում է, արդեն դուրս է գալի մի բան, որը որ դու ուզեցել ես ինչ-որ բան տրամադրություն ներկայացնես, բայց հնարավոր է շատ ավելին ա լինում, քան դու էիր սպասում, այո, որտեղ չեմ կարող որոշես ինչ կստացի, բայց սկսում ես, այդ գույների, այդ ամեն ինչ, այդ տրամադրություն փորձում ես իմի բերես, ոգեշնչվում ես, սկսում ես, շերտերը, շերտերի վրա շերտ ա գալի, ոչ թե ներքի շերտ, այլ իմաստով, ասենք բաներ կա, ասենք որ նայեք աշխատանքների մեջ չեմ, եւ թե երկրաչափական մարմին, եւ թե ֆիգուրատիվ ինչ որ դետալներ, թե ասենք կենթանիների ինչ որ մոմենտ, ինչ որ բաներ ուզենամ դնեմ, չեմ վախենում, չեմ կաշկանդվում, չեմ էլ որտեղ զգում եմ, դա պետք է տեղը լինի, որտեղ ժամանակին է դա էլ։ Եվ հիմա քիչ առաջ նորից հաստատեցիր, ասելով որ հիմա դու գոհ ես, ու քանի որ ստեղծագործում ես շատ ավելի ազատ, և բազմաշերտության մասին խոսեցիր, նաև քիչ առաջ երբ որ նշեցի սիրո մասին, յուրականչուր գործի մեջ սեր կա, որովհետև այդ բազմաշերտությունը կարելի է տեսնել, լուսանկարչական ապարատով ոչ, բայց վրձնի հարվածներով երևի թե ավելի, չգիտեմ, հեշտ է բազմաշերտությունը ներկայացնել։ Հիմա մենակ սեր հասկացողությունը մի քիչ հարաբերական եմ զգում, սեր հասկացողությունը գալիս է, եթե աշխատում ես, եթե հասունացում ես, եթե բերում ես, եթե արդեն իմաստը դու կարողացել ես ստանաս իրական վիճակում, արդեն ինքը դու դրանից բավականություն ես ստանում, հիմա դու կարողալի սեր, կարողալի չգիտեմ, բայց բավականությունն է, որ դու բավարարված ես զգում իրավիճակը ներկայացնելու, որ ասեմ, շատ ժամանակ ասենք մտածում ես, լավ, ինչ եմ անում, ինչ եմ ես գործում, գոհնակություն, ինչ եմ, հա, ինչ, որ դեպքում ես, որ դեպքում ես բավարարված ես գում, որ ասենք ուրախանում, որ այս աշխատանքը ինչով է քեզ բավարարված պահում, շատ կարևոր է, որովհետև դու կարողանում ես զրուցես գույնի հետ, կարողանում ես զրուցես գծի ֆորմայի հետ, այդ արդեն այդ ժամանակ դու հաճույք ես դնում, արդեն ամեն րոպե ասելիք, ամեն րոպեի ոնց որ նորը կա, ես չեմ սիրում կրկնել, չի կրկնվում, քեզ մոտ չեմ կրկնում, և բացերեն ամեն մի ստեղծագործություն լի է հանդիպումներով, երևի թե գիտեմ նախկինում նման միջադեպ է եղել, ավելի փագագծերը չբացելով ասեմ, որ մի շատ գեղեցկադեմ այցելու իրեն է տեսել, իր սիրո պատմությունն է տեսել քո ստեղծագործության մեջ, դու դա չես ներկայացրել, բայց նա զգացել է դա, ինչպես է պատահում։ Եթե ռեալ նույն կյանքում բոլորն ապրում են, բնական է, եթե մի զգացմունք է լինում, այդ զգացմունքը մարդիկ կլինեն, որ իրանք կարողա միանգամից վերցնեն, ստանան, այդ բավարարված զգան, այդ իրավիճակը կարողանան հարազատ զգան այդ ձևի մեջ, դե բնական է, եթե իրոք կյանքից ես վերցնում, բայց եթե դեկորատիվ մի ինչ-որ համով ուզում ես մի բաներ անես, դա արդեն ուղղակի անցնել, բայց որ մի բան կա, որ ասելիքդ, ասենք, խոսքդ ուզում ես ասես մի րոպե, հլը մի հատ ուշադրություն դարձրու, ես մի ասելիքը, հլը մի հատ ներս մտի նայի, ես մի ասելիքը, ասենք, պետքա զրույցը, գիտեք ոնց եմ պատկերացրել, միշտ մտածել եմ, ասենք, եթե աշխատանքն սկսում ես, թեման ուզում ես, մի հատ թեմա ես առաջարկում ինչ-որ մեկին, ասենք, սկսում ես զրուցելը, սկսում ես զրույցը, տանում ես, մինչև հասցնես նպատակակետ,
որ այդ անձնավորությունը կարողանա քեզ ճիշտ հասկանա քո ասելիկը։ Հիմա նույն է աշխատանք քանդակ կլինի, կարելի նույնն է, ոչ մի տարբերություն։ Զրույցը սկսվում է ու հրավիրում ես ներս, որը անձը քեզ կարողանա լսի, դու առիթ ես տալի իրան լսելու։ Եվ աշխատանքներ կա, որ քեզ առիթ չի տալի դու իր այդ զրույցից։ Ուղղակի միանգամից ոնց ասեմ, տոպկումը դեմքից, ցենց ասեմ, որ ասում ես ինձ մի լսի, ուղղակի գնա։ Հիմա, բայց եթե իրոք դու փորձում ես ինչ-որ բան կա տրամադրությանդ մեջ, կյանքիցդ ելնելով ինչ-որ բան կա, փորձում ես այդ աշխատանքը այդ ձևի մեջ, ասենք, հրավիրես ու զրուցես, առիթ տաս դիմացինին, ասենք, քո հետ զրուցելու, աշխատանքի հետ զրուցելու, որն այդ գաղտնիքը, որն ամեն մի նկարիչի մեջ, ամեն մի մասնագետի մոտ մի բան, մի տրյուկ կա, մի դետալներ կա, որով ինքը հրավիրում է քեզ ներս։ Հիմա բոլորի մոտ, թե ժամանակակից նկարիչ, թե այդ բնական բան է, պետք է ինքը քեզ հրավիրի, հետո պատմի իր ասելիկը։ Դա չի կարող միանգամից ասենք, կամ եթե ուզում ես մի հատ ինչ-որ համով մի բան անի, ասում ես լավ, էսի մի հատ էս շոկոլադը օգտագործի, օրինակ, հա, շոկոլադը ուզում համով է, բայց եթե ասելիկ կա, արդեն ժամանակ է պահանջում, որ դուրս ապրես, պետք է խոսք կա, ինչ-որ, հա, որտեղ ունեցել ենք դժվարություններ, բնական է, թե Հայաստանի պայմաններում, թե էստեղ ասենք ունեցել ենք ինչ-որ ժամանակաշրջան մի քիչ բարդ այլ է մեր կյանքը, փորձել եմ այդ իրը, նույնն էլ ասենք անցյալում, ասենք բեմական ձևի մեջ, ես նույնն եմ արել, նույն այդ իրավիճակը բեմական ձևի մեջ եմ տվել, բայց այսօր էստեղ ես զգում եմ և բեմականի, և դեկորատիվի, և ասենք վերացական արվեստի ինչ-որ ձևերի մեջ, գունային խաղերի, ավելին եմ զգում ու ավելին շերտերը, ավելի բազմազանա ու հա ասելիքս ես նոր բավարարված եմ զգում, այս վերջի արազներս լրիվ ուրիշ խնդիր է, որով ես մի նոր ես զգում եմ, որ բավարարված եմ, ասենք ասելիքիցս, դա է։ Եվ դեռ ասելիք չի։ Հիմա բնական է, դե անհասկանալի բաներ կա, բայց ժամանակը խնդիր կլուծի, որտեղ մի բաներ կա անբացատրելի է, չես կարող ներկայացնես, իրավունք չունես ներկայացնելու, ուղղակի ապրում ես, տալիս ես, գնում ես, բոլոր, կարծում եմ ամեն մարդ իր կյանքում ինչ աշխատանք է անում, փորձում է այդ աշխատանքից բավականություն ստանա, միայն այն չի, որ ասենք կարողանա առօրյան բնական, նույնն էլ ասենք ես սրա մեջ ավելի ասենք տպավորիչ կարող ես զրուցես, ավելի երկար, ավելի խորը ասելիքով, խորը տալով իմաստը կամ ասելիքը, որ հարազատ կլինի բնականա շրջապատին, որտեղ նույն կյանքով են ապրում բոլորը։ Եվ ինչպես ասացիք, ներս հրավիրես և զրույցի բռնվես դրանց հետ, ստեղծագործությունների ուղղությամբ։ Կարևոր եմ համար է, բոլոր դեպքերում էլ, ասենք այն սկզբից էլ, որ ասենք աշխատել եմ, միշտ մտածել եմ, թե ինչ է, որ կարող ես դու ասելիքդ հասունանա այն վիճակի, որ մարդիկ դիմացին նայողը, թե կուզ 100 տարի հետո ճիշտ ընկալի, ապրես, ժամանակը զգա և զգա քո տրամադրությունը, որ դեպք, որն այդ համուհոտը, որն այդ ֆորմաները, որն է, որ կարող է դիմացինին տրամադրի, թե կուզ 100 տարի հետո նույն տրամադրությունը զգա, ոնց որ ասենք անցյալից է գալի, որ աշխատանքները նայում եք, չեմ ուզենա անուններ տամ, բայց յուրաքանչյուր մեզ վարպետի աշխատանքը դրանով է հարուստ, որ կարողանում է ժամանակը ընկալես իր համուհոտով, այս ժամանակ են ընդունել այդ մարդկանց, բայց եթե մի աշխատանք կա, որ նայում ես, կա, որ այսօր էլ դու նայես, ասենք առողջ է երևում, բայց իր ժամանակն է թելադրի, թե Շեքսպիրյան, թե ինչ-որ թեմաներ, ասենք անցյալից էլ կա, ասենք ժամանակն է ներկայացրել, բայց այսօր էլ այդ զգացմունքը դու զգում ես, բայց ինքը ներկայացրել է իր ժամանակի հագուստով, իր ժամանակի հագուստով, իր ժամանակի գաղափարներով, որը որ հավաքական էր անցյալից, հիմա մենք արդեն 21-րդ դար ենք, մենք էլ պետք է կարողանանք զգանք այդ ժամանակը անցյալից հավաքված օրը ներկայացնել, նույնն է, սակայն կոնկրետ ժամանակի հարվածի վերաբերյալ այսօր ինչ է պահանջվում, այսօր օրինակ եմ արել, ինչ աշխատ, որ աշխատանքն է, որ նայենք ասենք 21-րդ դարի, 21-րդ դարի կամ 20-րդ դարի վերջի աշխատանքը, չեն ասի 18-րդ դարի աշխատանքը, այս է գաղտնիքը, եթե դու կարողացավ յուրաքանչյուր մասնագետ ստեղծի մի լեզու, որով ինքն ներկայացնում է իր ժամանակը, ինձ թվում ամենամեծ հաջողություն է դա, ես դրա վրա աշխատում եմ, չեմ հասել դրան։ Հիշեցի Երվանդ Քոչարին, ինքը հեղափոխություն արվեց արվեստում, պանտյուր դալլես պաս, տարածական նկարչություն, և կա ինչ հետաքրքիր է, անցավ մոտ 50 տարի, եկավ նոր սերունդ, Ռաֆին, և ես զգացի կապը Քոչարի և
Ռաֆի հետ շատ հետաքրքիր բան է, գիտեք, ամեն ինչ կրկնվում է արվեստում, կրկնվում է, բայց ամեն մեկը իր զգացմունքով նորովի է բացահայտում արվեստը, նկարչությունը, հետո գույնային գաման, գիտեք, հետո շատ հետաքրքիր է, ես օրինակ մեկ-մեկ աչքերը փակում նայում եմ, տեսնում եմ իր գործերը մեծ, չնայած թվում է, որ 3 մետրը, 2 մետրը, վրա 4 մետրը մեծ են, բայց մեծ պարոններ, ինքը մեծ մասշտաբի մեջ թռիչք ունի, պոտենցիալ ունի, մեջից այդ ամեն ինչ գալիս, և շատ ինքնուրույն է, Ռաֆին և քանդակ անում, և գեղանկար, և գրաֆիկա, ամեն ինչ, ընդհանրապես, գիտեք, մի խոսքով կարելի ասել, Ռաֆին արտիստ է. Խոսում ես ժամանակի մասին, ինձ թվում է մեզ համար շատ ցավալի Արցախյան վերջին պատերազմը, որ շատ բան խլեց մեզանից։ Պատերազմի օրերին մեզանից յուրաքանչյուր արթնանում էր լուրերին գամված, որովհետև մենք ամեն վարկյան հերթական հաղթանակ էինք սպասում։ Ինչպիսի զգացումներ, ինչպիսի ապրումներ ունեցար դու։ Դե սկզբից դե ասենք հեղափոխության ժամանակներին, հետո Հայաստանում այդ տպավորությունը կար, հետո էլ COVID-ի ժամանակաշրջանը, նորից 3 ամիս ես ընդեի, նորից այդ տպավորությունը նորից ավելացավ, հետո եկավ պատերազմի ժամանակ, ասենք 2-3 ամիս նորից ընդեի, այդ տպավորությունները անբացատրելի է, դրան ոչ մի խոսք, որտեղ ոչ մեկ չէր սպասում, թե ինչ է կատարվում, ինչ է լինում, բնականա ճիշտ լուրերը չէինք ստանում, բայց այդ զգացմունքը, որ պետք է վերարտադրվեր, բնականա պետք է ասենք ստանային, որտեղ տեսնենք, թե ֆիլմերից, թե ասենք իրավիճակի դուրս էր գալի բոլոր, ասենք այս իրավիճակը, ասենք երրում էր այս ընթացքը, հոգեբանորեն ինչ ձևով էր ազդում, արդեն փորձում ես վերարտադրես։ Սկզբնական քանի աշխատանքներ էլ են մոնումենտալ աշխատանքներ, ասենք մոնումենտալ ձևի մեջ էր, բայց չէր բավարարում նորից ինձ, այս այդ են պայթուցի եք, ես ասենք պատկերացնում ես դու կռվի մեջ, ասենք կողքդ պայթի, ինչ վիճակ կզգաս քեզ, ասենք ու ինչ հզոր պայթյունի դեպքում ինչպիսի ապրումներ ունենաս, ինչ ես սրան էի ուզում, որ ասենք զգայի այդ տղաների, այդ իրավիճակը, ես ուզում եմ ներսից զգայի, ասենք ու որոշ մոնումենտալի վրա ես բավարարված եմ, բայց նորից այդ ազատ թրի, այդ էներգիան ես ստացա քանդակներից, որ այս ունենք քանդակներ, հիմա Հայաստանում կցուցադրվի ցուցանմուսի ժամանակ, սեպտեմբերի 1-ին, այո, այդ աշխատանքները ծնվեց հենց այդ ժամանակաշրջանում, որ ասենք պայթյունի կամ ասենք այդ լարվածության, այդ էներգիայի ժամանակ ինչ կզգաս, ներքին զգացմունքը որն է, որ քեզ տալիս է այդ էներգիան, որն է այդ էներգիան, մենակ չբավարարվեցի ասենք մոնումենտալ ձևի մեջ, մոնումենտալից ես բավականին, բայց եթե այս մոնումենտալները չարվեր, դրանք չէր արվի, ես ես հենց եմ զգում, այդ ձևը զգացի, որտեղ զգացի, որ սրա էներգիան ոնց կարող եմ տեղափոխեմ, ավելի հա, որ ասենք տվյալ, ոնց կարող եմ ես մտնեմ ներսը, այդ արդեն ցույց տվեց ես նոր քանդակի, ասենք էներգիան, աշխատանքներ կա հենց, ասենք ես վերացական ես աշխատանքները, որ արել եմ, ժամանակաշրջանները, մենակ տարեթվերով ենք նշում վերնագիրը, որտեվ այդ տարեթիվ արդեն ներկայացնում է, թե ինչ է կատարվել, այո, այդ ժամանակաշրջաններով արդեն ես այդ նույնը, արդեն նկարը դարձավ քանդակ, ես ունեմ նորից աշխատանքներ կա, որ ասենք մոնումենտալի ես ձևի մեջ, ունեմ նկարված, բայց ասենք սրանք արվեց, հետո նոր դարձավ ասենք վերացական մեջ, ինչ ձևով կարող եմ ես այդ ամենը ավելի էներգիան մտցնեմ, ու բավարարված եմ զգում ես քանդակներով, որը կցուցադրվի։ Իսկապես աննախադեպ ցուցահանդեսը լինելու սեպտեմբերի 1-ին, և առաջին անգամ ես ցուցադրվում հայրենիքում, և
լինելու են քանդակներ, լինելու են բոլոր շրջաններից, այսինքն ոչ միայն վերջին շրջանը։ Հիմնականում չէ, այդ ժամանակաշրջանը ինչքան ես ընդդեմ, այդ ժամանակաշրջանն է։ Այն բոլոր ստեղծագործությունները, որ ծնվել են հայերենի հողում, չկա, հետոա, հետո ժամանակը ցույց կտա, բայց այդ ընթացքում ինչ որ կատարվել է այդ ժամանակաշրջանի աշխատանքները։ Բավականին մեծ քանակ հանդիպումներ այլ է, ասենք համդիպումներից հայացած վեր աշխատանքը, թե դրական հանդիպում, թե բացական հանդիպում, թե ասենք, չգիտեմ, ընկերական հանդիպումներ, որ ասենք կտպավորիչ այլի, բոլոր դարձել է գործ, սենց բացատրեմ։ Իրավիճակ, ասենք, հանդիպումներից նույնիսկ գործը դարձել։ Կարող է զրույցը, թե գուցե պատերազմի թեմաներն ալել, ասենք, դա դարձել է գործ։ Կարող են լինել տարաձայնություններ, բայց դրա արդյունքում ստեղծվի իսկապես մի գործի հաջողությունը դրանում է, եթե տարաձայնություն չլինի, գործ չի արարվի, զգացմունք չի առաջկա, չես տպավորություն չի առաջկա, դա դրանցից առաջացած է։ Հոգու խնդրությունը երևի թե իրավիճակը ինչ հակակարգում է, իրավիճակ ներսից զգալը ոնց կարող ես վերարտադրես, ինչ ձևով քո լեզուն որն է, որ կարող ես դու դրանով բավարարված զգաս։ Այս ամբողջ խնդիրը սա է, ոչ թե բոլորն էլ զգում են այդ դառնությունը, այդ ցավը, այդ ամեն ինչ, բայց կոնկրետ որպես մասնագետ այս աշխատանքում, ասենք, ինչ եմ զգում եւ ինչ ձեւով կարող եմ եւ ինչպես ես վերանտադրել այդ ամենը, որն է, որ ինձ բավարարված զգամ, ասենք, այդ ժամանակաշրջանի այդ էներգիան տալով աշխատանքներն արդեն իրենք են խոսում, որովհետև քո լեզուն, ինչպես ասացիր, ինքնատիպ է եւ քո զգացումները, քո լեզվով այդ ամենը վերարտադրել նկարների եւ քանդակների միջոցով բավականին պատասխանատու աշխատանք է, ես կարծում եմ։ Այնը բնական է, եթե մի բանը սկսվում է, չգիտեմ, ասենք շատ հանակ, ասես ինչի եմ անում, ինչի եմ ես գործը անում, ինչի պետք է։ Ուրեմն բայց շուտով գալիս մեզ չէ, ասելիք ունեմ, պետք է ասվի, հիմա թե քիչ, թե շատ, թե ավել, թե պակաս, պետք է խոսացվի, պետք է շեշտվի, հիմա փորձում եմ այդ իրավիճակը ներկայացնել։ Եվ ամենակարևորը, երբ որ անընդհատ զրույցի ընթացքում նշում ես, որ բավարարված ես այս վերջին շրջանում կատարված քո գործերով, չնայած մինչ այդ էլ քո բոլոր ցուցահանդեսները այստեղ եւ այլուր միշտ հաջողությամբ են տեսակվել, բայց հիմա դու այս վերջին շրջանում կարծես թե տարբեր այդ երկար ժամանակ, ասենք, մի քիչ գողնակություն ես, մի քիչ ստոպ արվեց կենտրոնանալու մի շոր հարցերի շուրջ, որ 10 տարի մոտավորապես ես ուղղակի փոքր չափերի մեջ գործում էի, նորից ունեմ աշխատանքներ, որոնք ինձ շատ օգնեցին այս շրջանում, ասենք, կենտրոնանալ նորից իմ անելիքին։ Տասը տարիների ընթացքում կարծես ոչ թե ստապ էր, այլ կարծես ինչ-որ իրավիճակը չէր հասունանում, ասենք, չէր նոր խոսքի, նոր ասելիքի, ինչ չէի ուզում նույնը կրկնեմ, ինչ-որ արել եմ, բավարարված եմ իրաչափի մեջ ու սպասում եմ ինչ-որ մի նոր ասելիքի ու Հայաստանը դարձավ ինձ համար մի հատ նոր խոսք։ Հայաստանը տվեց այն վիճակը, որը որ պակաս է ես զգում տարիների ընթացքում, որ մի ինչ-որ դետալ պետք է ինձ հուշեր, որ ասենք ասելիք ունես, ում ես սպասում, սենց մի բան, որ ասենք արդեն պետք է, հա, արդեն ինչի ես սպասում, ասենք այս վիճակն էր, ու արդեն սկսվեց ընդդեմ, ու ստապ չկար, ասենք, որ գնացել են, պատկի ասենք արվեստանացում, ասենք կապերը, բաները, նորից արվեստանաց, ամբողջ այդ ընթացքը աշխատանքի մեջ է, ու ես շատ գոհ, որ ես անսպասելի էր, բայց գնահատելի, որ ասենք այդ ժամանակ ես պետք է ներ լինեի, ես սենց ստացվեց, պետք է ներ լինեի ես։ Ստեղծագործելու լիցք տվեց, կարևորը։
Հետ էր դրա համար, ասենք, հետո աշատելա լեզուն, որ խոսակցական, որ պետք ասվեր, համապատասխանեց իրականությանը, ինչ որ ես ուզում է, ինչ որ պետք ա լինել, պատրաստ էի ոնց որ այդ իրավիճակին։ Եվ այդ ամենը կրկին սեպտեմբերի 1-ին ներկայացվում է հանրության։ Դարձավ իրականություն իր չափի մեջ։ Հիմա նորից ասելիքներ կա, որ մտածեմ ասեմ 100% բավարարված են, բնականաչ է ասել, նորից ինչ-որ բան կա, որ նորից էլի անհանգստացնում է, նորից ասում է, կարող է սենց մի բան, բայց ընդհանուր վերցրած, ես զգում եմ, որ պետք է ցուցադրվեր, եթե չէ չէի ցուցադրվի։ Մեր զրույցի ընթացքում անընդհատ խոսում ենք, որ սերն է տիրում քո ստեղծագործություններում և ուղղակի անիմաստ է նույնիսկ հարցնել, թե ինչպես ես ոգեշնչվում և որտեղից ես ստանում այդ դրական էներգիան, իհարկե Մարիայից։ Դե բնականա մեզ նշանակությունն է կողքտովականաց, բնականա Մարիան շատ մեծ, եթե Մարիան չլիներ, չեմ կարծում, որ ես ամեն ինչ կլինի։ Մարիան լրացնում է Ռաֆին, ես այդպես եմ տեսում։ Եվ թե որպես հոգեբանորեն, եվ թե ֆիզիկապես, եվ թե ամեն ձևի, ասենք, վստահության, ամեն ինչով։ Իր մարդ տեսակով նախևառաջ։ Եվ այո, ես ունեցել եմ, ասենք, իմ թե բախտավիճակը, ասենք, թե Մարիայի, թե ընտանիքիս, ասենք, անդամներով, եւ թե ընկերական շրջապատը մի անձնավորություններ են, որոնց միջոցով իրոք ստացել եմ շատ լուրջ էներգիա, բայց Մարիայի կողմից ստացել եմ որպես կին, որպես մայր, որպես անձնավորություն, իրա դիմաց ես խոսքերը երևի առաջի անգամ եմ։ Եվ պատահական չէ, որ այս գործը նվիրված է Մարիային, եթե չեմ սխալվում։ Ընդհանրապես մենակ այս գործը չէ, ասենք մեր կյանքում, ասենք ինչ որ արվել է, ասենք թե շինություններ եմ արել, թե ասենք դիզայնինգի, ասենք մեծ գործ, այդ էներգիան բոլորը, ասենք բոլոր դեպքերում իր մասնակցությունը ելել է։ Միասին, ասենք, կարողացել ենք խնդիրը առաջ եկել, ասենք փորձել ենք խնդիրը լուծենք, ասենք շատ հանգիստ, շատ պարզ, սառը դատելով, ասենք կարողացել ենք խնդիրներ լուծենք, եւ ինչ որ կա այսօր, ասենք թեկուզ իմ կյանքում, ասենք միշտ ստեղծել ենք պայմաններ, ու այդ պայմաններից մեր անելիքը որն է, ասենք պայմաններն ենք ստեղծել, հետո արդեն դա անցել եմ աշխատանքի։ Հետո ստեղծագործություններ, բոլոր դեպքերում, ասենք ոչ թե մի շրջան, երեք շրջան այդ ձև այլ, ասենք ստեղծվել է պայմանները, հետո նոր աշխատանքներն է ծնվել, այսինքն ասենք չի անտեսվի, ասենք առանց պայմանները ստեղծելու, ասենք այս բնությունը չլներ, կարող է ես այս աշխատանքները չունենայի, այսինքն մի հատ վիճակ է, ասենք այդ էներգիան ասենք ստեղծվել է միասին, ասենք այս ամեն ինչը զրույցով է էլի, չի անտեսվի ոչ մի բան, ոչ մի դրական խոսք, ոչ մի դրական միտք չի անտեսվի և գնահատվել է իր ձեր մեջ, այդ արդյունքը միայն իմ միջոցով չի։ Հասկանալի է և այո, ամեստորեն լռում եմ Արիային, բայց ես կարող եմ նաև վկայել, որ նախկին արվեստանոցներում, որտեղ բախտը վիճակվել ներկա գտնվել, վերնատուն է ստեղծել կարծես, և Մարիան այդտեղ մեծ դեր ուներ։ Այո, 2000 թիվն էր, 99-ից հետո, 2000 թիվը, մինչև 2010-ը, 2-3-4 թվերը, արվեստանոց ասենք մեծ կանոնայինք, որը աշխատում ենք հիմնականում ֆիլմերից գործեր էր գալի, ստուդիո որպես, կլասիկն մոդեռնատ, ընդի արդեն հավաքատեղի էր դարձել, ասենք մտավորականների, գրողներ, դերասաններ, երգչուհիներ, ասենք միշտ ասենք այդ առիթը ամսական մի անգամ, երկու անգամ առիթը ստեղծել ենք, ասենք այդ միջավայրին, հետո որ արդեն դեից մենք այդ ֆիլմերի հիմնական տեղափոխվեց Չինաստան, Կանադա, բան մի քիչ արդեն հանդարտվեց, նոր տեղափոխվեցի, արդեն տան պայմաններում սկսեցի արդեն ստեղծել այդ պայմանները, հա, այդ պայմանները ստեղծելը, և հիմա նորից պատրաստ ենք շարունակելու։ Մի քիչ դժվարություններ ունեցանք, բայց այդ դժվարությունները հաջողությամբ հաղթահարեցինք։ Սովորաբար ասում են այդ դժվարությունները, երբ հաղթահարում ես, ավելի ամրապնդվում, ավելի հզորանում, հզորացած ես դուրս գալիս։ Այս աշխատանքը դրա հետևանքն է։
Այս մեր աշխատանքը դրա հետևանքն է, որ ասենք ինչ տվեց եւ ինչ ձեւով մեզ հասունացրեց եւ ինչ արդյունք ստացանք, այս աշխատանքը դարձավ այդ դրա հիմքը։ Եվ ավելի հզորացակ եւ ավելի ուժեղացակ, այնպես որ ձեր միությունը թող հարատեվի, որովհետեւ արդյունքում ստեղծվում են յուրօրինակ բազմաշերտ ստեղծագործություններ։ Այո։ Իսկ նախազգուշացրել են դրա մասին դեռ նշանված ժամանակից, որ էս չի լինելու արվեստագետի հետ ամուսնանալը, բայց մենք հաղթահարել ենք, կարծես արդեն 34 տարի մի ամբողջ կյանք կարելի ասել, եւ երբ որ ասում եք հաղթահարել, այո, սակայն մեկը մյուսով եք, միայնակ մարդը տղզիացած չի կարող որևէ հաջողություն արձանագրել, դրական մարդ է եւ միշտ ամեն ինչի մեջ դրականն է տեսնում, ամեն դժվարություն լուծում ունի դախի համար, ինչպես անգլերեն ասում են, it's not a one way street. Ռաֆի, եկ անդրադառնանք ստուդիաների հետ համագործակցությանը, որովհետև հայ արվեստագետներից Միացյալ Նահանգներում համագործակցել ամերիկյան ստուդիաների հետ յուրաքանչյուրին չի հաջողվել։ Չգիտեմ, բայց ժամանակը տարավ հասցրեց այն աշճանը, որ արդեն չգիտեմ, ընդունվեցինք միությունը քանդակագործների ֆիլմերի, հետո ընդունվեցինք ֆիլմերի դիզայնինգի, ասենք, բաժանմունքի ստուբանը, յունիոնը, համ դիզայնինգի, յունիոնում եմ էլի, համ քանդակագործների, հետո դրանից հետո ասենք 5-6 տարի ֆիլմերում աշխատելուց տեղափոխեցի, ասենք ստեղծեցի իմ ստուդիոն, այդ Classic and Modern Art Studio, ֆիլմերն արդեն տեղափոխեցի, ինչ որ ֆիլմեր իմ չափերնիչների մեջ, տեղի համապատասխան, ունեցած ռեսուրսների համապատասխան տեղափոխեցի, ասենք ստեղծեցի ստուդիո, մոտավորապես 15 տարի ստուդիոում ասենք աշխատեցի ֆիլմերի հետ, բոլոր տեղերի, բոլոր ստուդիաներից, Sony ստուդիոն, Warner Brother-ն, Hollywood ստուդիոն աշխատեցինք, բայց արդեն դեմա մոտավորապես, ես մոտավորապես համարում եմ ասենք 50-ից 60 ասենք ֆիլմեր, մեծ ու փոքր դետալ, մեծ դետալներ, դրանց մեջ մտնում են նաև ABC General Hospital-ը, որ 5 տարի ես այդ իրան սերիալ ֆիլմերի համար նկարներ, քանդակներ ես եմ տվել, ասենք սկսած էդի կար ասենք 90-ականներին, այդ թվերին էր, մոտ 5-6 տարի General Hospital-ի համար ասենք բոլոր նկար, քանդակները ֆիլմի համար ես եմ, ասենք, բան, նույնիսկ առաջարկում են նկարահանվել ֆիլմում, չեմ համաձայնվել, դե հիմա մի ուշքու միտքը ուրիշտեղ էր, նկարահանվելը չէր, բայց շատ լավ ժամանակ անցացրեցինք ու շատ լավ արդյունք տվեցինք, ասենք ոչ մի դեպքում չի էլի, որ ինչ-որ մեկը դժգոհի մեր առած գործը, հակառակը անընդհատ ու շատ ժամանակ, ասենք իրենց միտքն էին թելադրում ու ասում էին, բնական ինչ աշխատանք կարող ենք ունենալ, ես էսքիզներն իմ ուղարկում ու տեղում ասում էին, արա պատրաստի բեր, էլ ուրիշ խոսք չկա, ասենք շատ մոտ 60%-ը տենց է, ասենք էսքիզներն արել եմ, ընդունել են ու այդ էսքիզները դարձելա գործ, տեղափոխել ենք ստուդիո, ասենք այդ ձև այլի, այնքան գոհ են եղել, որ անընդհատ դիմել են, շարունակվել է, մինչև որ արդեն
որ թիվն էր 12-ներ, 13 թե թվերին, արդեն Կանադա բան տեղափոխեցին, որտեվ այստեղ արդեն ինչ-որ պրոբլեմներ կար, թաքսերի ինչ-որ բաների, արդեն տարան Չինաստան ու Կանադա այդ ֆիլմերը, այդից արդեն մի քիչ այդտեն սկսեց թուլանալ, առաջարկում էին ասում են արի Կանադայում այնտեղ ստուդիո դիր, այնտեղ մենք այնտեղ գործեր բաներ, ես չհամաձայնվեցի ընտանիք ունենալու հարցով։ Եվ բացի դրանից քեզ մոտ այլ էտապ սկսեց ստեղծագործական, արդեն ուրիշ լեվելները փոխվեց։ Զարմանալի ինչ է, որ ստուդիոների հետ աշխատանքի մասին լսել եք եւ գիտեմ նաեւ պատմություններ կան հետաքրքիր, երբ որ մեկ գիշերվա ընթացքում ստեղծել ես ֆիլմի համար դետալներ, որոնք չէին էլ ակնկալվում ստեղծել թեկուզ մեկ շաբաթվա ընթացքում։ Այս ստեղծագործություն, այս քանդակը, որ ստեղծել ես 3 երեկոյան, եթե չեմ սխալվում։ Համար, այո։ Այո, 3 երեկոյան։ Եվ ամենակարևորը, որ օգտագործում ես նյութեր, որոնք գնել որևէ տեղից հնարավոր չէ։ Դու ստեղծում ես ինքդ այդ նյութերը։ Այո։ Խառնուրդներ ունի, որ խառնուրդները ես եմ ստեղծում, դառնում է ոսկոր։ Ասենք ռեզինա տիպ ոսկորա դառնում, որ ոսկորի հետ միասին մետաղն ու ասենք ուրիշ նյութեր կա, որ ինքը եթե գուզեր կոտրվի, չի թափվում, ասենք իր վրա բանում։ Բայց այս ամեն ինչը պատահական չի, ասենք այս տարիների ընթացքում հենց ֆիլմերի մեջ շատ եմ օգտագործել, դրա համար էր ասենք գործեր շատ էին տալի, որովհետև այս ռեզինը չէր վաճառվում ու ֆորմուլան ես ունեմ։ Դրա համար ասենք շատ գործեր գալիս էր հենց այդ պատճառով։ Գախնիկներից մեկը դա։ Նույնիսկ ասենք Union-ին, ասենք դիմեին ֆիլմերի Union-ին, միությանը դիմեին, ասենք մի հատ ես տեսա գործ էին գուզում, ասենք ուղարկում են ինձ մոտ, որտեղ ասում են ուրիշ մարդ չկա, մենակ ինքը կարողանի։ Ուզում եմ այս նյութը շատ մեծ դեր խաղաց, ասենք այդ բանը, բայց հիմա արդեն փորձում եմ իրականացնել, ասենք հենց իմ քանդակների մեջ, որը եթե բավարարված է, հնարավոր չի, որովհետև մի հատ դետալներ կա, մի բաներ կա, որ ես հատուկ ինչ-որ բաներով եմ ստանում, հնարավոր չի նմանացնել ինչ-որ բաներ, կարելի է, բնական է, դա կարելի է, բայց ընդհանուր թե ինչ ձևով է կառուցվում եւ ինչ ձևով է, ասենք կապունի ինչ չափի եմ անում, կապունի ինչ ձևով եմ, այս ոչ մեկը նույն ձևով չի արվում, ոչ մի դետալ նույն տեխնոլոգիայով չի արվում։ Այսինքն հյուտարարի մոտեցումը է, հա, սկզբից պետք է իմանամ թեման ինչ է եւ այդ ֆորմը, որ ես ուզում եմ ստանամ, ինչ ձևով եմ այդ մեծությանը լցնում ու ինչ ձևով եմ դուրս բերում, ես պետք է իմանամ համապատասխանում է այդ տրամադրությանը, ոչ թե ասենք պատահական մի բան ստանամ, չէ, պետք է այդ ֆորմը ես սկզբից դեռ չեմ անբացատրել։ Բայց անբացատրելի է, այսինքն դրա համար հնարավոր չի, ասենք ուզենա կարող ենք ինչ-որ բան պատկերացնել, նման մի բան կարող են անել, այսպես ինչ-որ տրամադրություններ տիրում են, ինչ-որ բանի կարող են նմանացնել, բնական բան է կնմանացնել, բայց էություն ինքը իրանից ինչ է ներկայացնում եւ թեմատիկ ձևի մեջ արդեն դա բացառվում է որ նմանացնել։ Եթե հատկապես, եթե ասենք մի արվեստաբան լինի կամ ասենք մի անձնավորություն, որը կարողանում է ասենք համեմատել, հա, տեսակերների մեջ ինքը առանձնացնի խոսելաձևը, որտեղ խոսելաձևն է, որ տալիս է լեզու, այդ ինչ ֆորմաներա, ինչ ես ուզում ասել, այդ արվեստաբանի խոսքը արդեն այդ նշանակություն կունենա։ Սակայն նույնիսկ համեմատության մեջ չմոռանանք, որ յուրաքանչյուր ստեղծագործող իր ուրույն լեզուն ունի եւ դե բնական է այս պարագայում կրկնօրինակել այն ինչ որ ստեղծում է կոնկրետ քո կողմից գրեթե անհնարին է։ Հա, բնական, ուզենան, չէ, ասում եմ նորից, եթե ինչ որ դետալներ մի ինչ որ մեկ կա ցանկանա ինչ որ բաներ անի, հնարավոր է, բայց որ դու թեմատիկ ձևի մեջ դու փորձում ես թեմատիկ ձևի մեջ ներկայացնես, դա բացառվում է։ Ես թեմատիկ ձևի մեջ այն լեզուն, որը որ ասենք երկաչափական մարմինները օգտագործում, թեգուզ ինչ որ դետալներ գլուխը, ասենք ինչ որ ֆորմաներ կա, ձեր կա, ոդկա, մի բաները օգտագործում, եթե զգամ համապատասխանում է թեմային, չեմ զլանում, չեմ բան օգտագործում եմ, ազատ ասենք կարողանում եմ կոմպոզիցիա իր ձևի մեջ կարողանամ դա համոզիչ դառնա թեմային այդ ձևի, պետքի չի օգտա, բայց որ մտածեմ համով ինչ որ բան բացառվում է, համովության հետ ես քանդում եմ այդ վիճակը, համովությունը չի որ պետք է թեմատիկ իր ձևի, բնական թեմատիկ իր ձևի մեջ պետք է ինքը կարողանա տրամադրություն ստեղծի, որ տրամադրությունը ստեղծի հասունացած իր վիճակի մեջ, ոչ թե որ ասենք մի հատ թրուցիկ ինչ որ մի հատ համով դետալ, չէ, պետք է ընդհանուր իր ձևի մեջ կարողանա համոզիչ լինի իր թեմային։ Չգիտեմ բնության լույսն է, արևի թե քանդակի, բայց լուսավոր ինչ որ բան կա, բնականը պետք է լինի, առանց լուսավորության առանց ապագա չկա։
Մեր զրույցը շարունակվեց, եւ ընդամենը մի քանի շաբաթից, 20 թվականի սեպտեմբերի 1-ին հայրենիքում տեղի կունենա Ռաֆի Մուսախանյանի անհատական ցուցահանդեսը։ For advertising on Inside TV, please call 818-653-0199.